Արցախը Հայաստանին եւ աշխարհին կապող միակ ճանապարհը փակ է արդեն 2 ամիս։ Մի խումբ ադրբեջանցիներ, որոնց շարքերում քաղաքացիական հագուստով զինվորականներ կան, որպես բնապահպան ներկայանալով, դեկտեմբերի 12-ին ռուս խաղաղապահների ներկայությամբ վրաններ տեղադրեցին ճանապարհի հենց մեջտեղում։ Նրանք պահանջում էին մուտքի հնարավորություն Կաշենի ու Դրմբոնի հանքավայրեր, որպեսզի ստուգումներ իրականացնեն եւ փակեցին Լաչինի միջանցքը, երբ արցախցիները դեկտեմբերի 10-ին նրանց թույլ չտվեցին մտնել Կաշենի հանքավայր։ Ութեև Արցախի իշխանությունները որոշեցին ժամանակավորապես դադարեցնել հանքավայրի շահագործումը, մինչև միջազգային էկոլոգիական փորձաքննության ավարտը Ստեփանակերտ-Գորիս ճանապարհը միևնույնն է չբացվեց։ Արցախի նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ Դավիթ Բաբայանն ասում է, միջանցքի ապաշրջափակման հնարավոր է հասնել դիվանագիտական ճանապարհով օգտագործելով հնարավոր յուրաքանչյուր լծակ։ Իհարկե, նաև առաջին հերթին աշխատել Ռուսաստանի հետ, աշխատել տարբեր այլ երկրների հետ, միջազգային կառույցներում ցույց տալու, որ պետք է պարզապես ապաշրջափակվի, առանց շահարկումների, առանց այսպես կենացների, ուղղակի սա մարդասիրական հարց է, որը պետք է իսկապես կարգավորվի, 120 000 մարդ սովամահել է։ Պաշտոնական Մոսկվան կարծում է, որ կարիք չկա Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահներին ՄԱԿ-ի մանդատով օժտել, քանի որ նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունում հստակորեն ամրագրված են խաղաղապահների գործունեության եղանակները։ Դավիթ Բաբայանը միջդեռ հակառակն է կարծում։ Մենք մտածում ենք, որ եթե ռուս խաղաղապահները ունենային միջազգային օրենքի ճանաչված մանդատ ՄԱԿ-ի կողմից, շատ շատ ավելի լավ կլիներ, որովհետև նրանք կստանային նաև խաղաղությունը պարտադրող իրենց այդ լիազորությունների մեջ, այդ բաղադրի չկունենային։ Ինչու ռուս խաղաղապահները չեն կարողանում 2 ամիս շարունակ Լաչինի միջանցքն ապաշրջափակելու շուրջ համաձայնության գալ ադրբեջանական կողմի հետ, կամ եթե չունեն այդ կարողությունը, ինչու չեն համաձայնում, որ այլ ուժեր օգնեն իրենց։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արման Եղոյանն էլ ունի այս հարցերի պատասխանը։ Եթե հարցը կարողության մեջ չի, այդ դեպքում ո՞րն է խնդիրը։ Հարցերն ցանկ ասում են, որ բանակցում են, որ բացվի եւ իրենք մի օր կհասնեն այդ արդյունքին։ Մինչ շրջափակված Արցախում հումանիտար ճգնաժամ նորեցոր խորանում է, մամուլում լուրեր են շրջանառվում, որ Արցախի նախագահն ու պետնախարարը վերջին օրերին Մոսկվային մեկնել։ Հարց է առաջանում, ինչպես։ Այս ընթացքում ըստ հրապարակային տեղեկությունների Լաչինի միջանցքով անցել են միայն Կարմիր խաչի միջազգային կոմիտեին եւ Ռուսաստանի խաղաղապահներին պատկանող մեքենաները։ Արդյոք ճիշտ են այն տեղեկությունները, որ նախագահ Հարայի Քարությունյանի եւ պետնախարար Ռուբեն Վարդանյանի միջև հակասություններ կան։ Դավիթ Բաբայանը մեծ զրույցում ըստ էության չհերքեց այս լուրերը։ Եթե Արցախում կան ինչ-որ խնդիրներ, այդ խնդիրները լուծվում են բացառապես ներսում։ Արցախցի ինդիմադիր գործիչ Վաղվա Արցախը կուսակցության համահիմնադիր Տիգրան Պետրոսյանի տվյալներով Արայի Քարությունյանը մեկնել է Մոսկվա եւ արդեն վերադարձել է։ Նա քննադատություն է հնչեցնում Արայի Քարությունյանի հասցեին։ Մեզ տտավո այդ միասնականությունից ենք խոսում, հենց առաջի պարակտիչը Արայի Քարությունյանն է։ Պետրոսյանի տվյալներով պետնախարար Ռուբեն Վարդանյանը չի վերադարձել դեռ Մոսկվայում, է կարծում է, որ կվերադառնա, բայց իր հրաժարականի մասին լուրով։ Մինչ այդ Արցախում հունվարի 10-ից ընդհատված է էլեկտրաէներգիայի մատակարարումը։ Ադրբեջանը թույլ չի տալիս վերականգնել իր վերահսկողության տակ գտնվող Աղավնո-Բերձոր հատվածով անցող միակ բարձրավոր թոսանքագծի վթարը։ Բաքուն պարբերաբար դադարեցնում է նաև Արցախի գազամատակարարումը։ 3 կառավարության նիստին վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ այս խնդրին։ Նման վայրի վերումները երբեմն օրվա մեջ կարող են տեղի ունենալ մի քանի անգամ կամ մի քանի օրը մեկ։ Ընդ որում սա արդեն ոչ թե չակերտավոր բնապահպաններն են, այլ պետականորեն իրականացվող գործողություն, որովհետև եթե չակերտավոր բնապահպանները Լաչինի միջանցքում ներկա են և տեսանելի, գազախողովակում նրանք չեն նկատվել։ Արցախի ազատ հայրենիք քաղաքացիական միացյալ դաշինք խմբակցության պատգամավոր Արամ Հարությունյանն ասում է, իրենք վաղուց են հատել հումանիտար ճգնաժամի շեմը։ Արցախում խանութները դատարկ են, դպրոցներն ու մանկապարտեզները փակ են, բենզին ու դիզվառելիք չկա։ Հարությունյանի խոսքով Լաչինի ապաշրջափակմանը հասնելու 2 տարբերակ կա՝ դիվանագիտական և ռազմական։ Իրենք ընտրել են առաջին տարբերակը և այդ ուղղությամբ աշխատանքներ են տանում։ Միջազգային հանրության կողմից ճնշումը դեռևս այնպես ինչ է, որպեսզի Ադրբեջանը արդեն իր իսկ վրաստան ստարտականությունները կատարի և ցավոք սրտի դեռևս մենք հաջողությունը սարքմով չեն գրանցել։ Իհարկե ունենք որոշակի, ասենք, միջազգային հանրության կողմից արդեն ձևավորված կարծիք, բայց պետք է նաև այդ կարծիքը փոխվի արդեն գործողությունների, որոնք կստիպեն Ադրբեջանը բացել։
Ադրբեջանի Լաչինի միջանցքի անհապաղ ապաշրջափակման կոչի անում Amnesty International միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը։ Ծավալուն հայտարարությունում հեղինակավոր իրավապաշտպան կառույցը փաստում է, որ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհի շրջափակումը լուրջ հարված է Լեռնային Ղարաբաղում առողջապահության հասանելիությանը, սննդի եւ վառելիքի պակասը խորացնում է շրջափակման հետևանքները։ Իրավապաշտպանները պնդում են, որ Ադրբեջանը չի իրականացնում իր պարտավորությունները մարդու իրավունքների ոլորտում, որևէ քայլը ձեռնարկելով շրջափակումը վերացնելու ուղղությամբ։ Բաքուն տեսում է մինչ այս ընչած բոլոր պահանջներն ու կոչերը։